Երևանի Դինամո մարզական համալիրի հարևանությամբ այսօր ոստիկանների մասնակցությամբ տեղի ունեցած ծեծկրտուքի առնչությամբ ծառայողական քննություն է նշանակվել։ Այս մասին Ֆակտոր AM-ին հայտնել են ոստիկանությունից։ Տեսանյութի համաձայն մի քանի ոստիկաններ ծեծում են քաղաքացիական հագուստով երկու մարդու։ Եվս երկու անձ է ձերբակալվել ընտրակաշարք առաջարկելու կասկածանքով։ Նրանք 20,000 դրամ ընտրակաշարք են առաջարկել կամ տվել Քանաքեռ Զեյթունի բնակիչների։ Իզմիրյան բժշկական կենտրոնի տնօրեն Արմեն Չարչյանը ձերբակալվել է, մինչ այս համացանցում տարածվել է Չարչյանի ձայնագրությունը, որում նա աշխատակիցների հետ հանդիպմանը պարտադրում է մասնակցել ընտրություններին, այլապես սպառնում է կոշտ վերաբերմունքով։ Երկրապահ կամավորականների միության ղեկավար Սասուն Միքայելյանը հերքել է լուրերը, թե հերազդանցիներին կոչ է արել չքվեարկել քաղաքացիական պայմանագիր կուսակցության օգտին։ Նա նշել է, որ նման բան չի կարող լինել։ Նախընտրական քարոզչության շրջանակում Հայաստան Դաշինքը այսօր հանրահավաք է անցկացնում Երևանի Հանրապետության հրապարակում։ Միաժամանակ Երևանում համերաշխության երթ է նախաձեռնել Լուսավոր Հայաստան կուսակցությունը։ Քարոզչական հանդիպման ժամանակ Հայազգային կոնգրեսի նախընտրական ցուցակը գլխավորող Լևոն Տեր-Պետրոսյանը ասել է, որ եթե քաղաքացիական լուրջ բախումներով ընթացող ընտրություններ լինեն, կարելի է ասել, որ վերջին պատերազմում կորցրին Ղարաբաղը, այս ընտրություններում կարող են կորցնել Հայաստանը։ Ադրբեջանի Գյանջա քաղաքի ռազմական դատախազությունը քրեական գործ է հարուցել հայ զինվորականների կողմից իբր Արցախի գրավյալ արվաճարի և Քաշաթաղի շրջաններում ականապատման կապակցությամբ։ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը հայտարարություն է տարածել, որով խստորեն դատապարտում է Ադրբեջանի կողմից հայ ռազմագերիների և առևանգված քաղաքացիական անձանց հանդեպ կեղծ մեղադրանքների հիման վրա քրեական հետապնդման իրականացումը։ ԱԳՆ-ն նաև կոչ է անում վերադարձնել գերիներին։